Եվ այսպես ուշադրություն վայրկյաններ առաջ Պեմզաշեն գյուղում տեղի ունեցավ այն, ինչի մասին որ զգուշացնում ենք։ Դեպք է տեղի ունեցել, որի արդյունքում 5 հոգի ձերբակալվել են, 5-ն էլ կանայք են եղել։ Նրանք ձերբակալվել են այն փաստի առիթով, որ փաստացի հարձակում են փորձել գործել մարդասպանի տան վրա։ Պեմզաշեն գյուղում տեղի ունեցած այժունայեղության գլխավոր իրականացնողի տան վրա են փորձել հարձակվել, և այդ հարձակման արդյունքում կոտրել են մարդասպանի տան պատուհանի ապակին։ Ոստիկանները բնականաբար այդ տեղամասում իրականացրել են հսկողություն, և հսկողության արդյունքում նրանք կարողացել են բավականին շուտ դիտարկել իրավիճակը և տեղում իրականացնել միջոցառում կանանց հարձակումը կանխելու նպատակով։ Իհարկե հասկանում ենք հետևյալը, որ Պեմզաշեն գյուղում իրավիճակը լարված է և դեռ լարված էլ կմնա, բայց ինչ վերաբերվում է մարդասպանի ընտանիքի վրա հարձակումներ գործելուն, սա պետք չէ ժողովուրդ։ Իհարկե հասկանում ենք, որ տեղի ունեցածը սարսափելի է, բայց մարդասպանի արարքների համար իր ընտանիքը չպետք է տուժի։ Նրանք ևս մարդ են, նրանք ընդհանրապես կապ չունեն այս ամեն ինչի հետ, բայց եթե գիտեք, որ կապ ունեն, թեկուզ ընտանիքի անդամ չլինի, ով որ գիտի, որ ինչ-որ մարդիկ կապված են այդ սպանության հետ, թող գնան ոստիկանությանը հայտնեն, կամ հայտնեն այլ մարմինների, իրենց գաղտնիությունը հաստատ կապահովվի և ավելի ստույգ գործողություններ կիրականացվեն ինֆորմացիայի հստակ փոխանցման արդյունքում։ Բայց եթե ոչ մի բան չգիտենք, ուղղակի գնանք վառենք իրանց տունը, որովհետև մարդասպանը եղել այդ տան, այդ տեղը ապրել ու իր ընտանիքին վերացնենք, վառենք, սա մարդու արարք չէ, և նման արարքները պետքա պատժվեն օրենքի ողջ խստությամբ։ Մարդասպանի ընտանիքը Հայաստանի քաղաքացիներ են, և Հայաստանի քաղաքացիները իրավունք ունեն անվտանգություն ունենալու։ Մենք կարծում ենք, որ այս հարձակումները, այս գործողությունները պետքա շուտ ժողովրդի մտքից հանեն։ Պեմզաշեն գյուղի բնակիչներին պետքա ամբողջ ոստիկանությունը և իրենց գյուղի իշխանությունները բացատրեն հետևյալը, որ չի կարելի հարձակումներ գործել գյուղի մյուս ընտանիքի անդամների վրա, որոնք կապված են մարդասպանի հետ, և իրականում նաև հասկանում ենք հետևյալը, որ տվյալ հարձակումները տեղի են ունենում նաև այն պատճառով, որ մինչև վերջ չի հրապարակվում, թե ով, ինչպես և ոնց է կապված դեպքին, դեպքի մանրամասներից շատ քիչ բան է հայտնի ժողովրդին, և նաև ոստիկանների կողմից հանրային կերպով չի հայտարարվում, որ հեռու մնան սպանություն գործած ոչրագործների ընտանիքից, դրանց որևէ վտանգ կարծում ենք, որ այս պահին չի սպառնում, որովհետև ոստիկանական խմբերը գյուղում իրականացնում են արտակարգ ռեժիմով աշխատանք նրանց անվտանգությունը ապահովելու համար, բայց հավեր տևել դա չի կարող, մի օր ոստիկանական խմբերը որոշելու են, որ լքում են գյուղը, հրաման է գալիս, որ վերջ, ժամկետը վերջացավ, գնում ենք ու կպարզի, որ տվյալ մարդասպանի ընտանիքը կմնա անպաշտպան։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն, Ֆրանսիայի Սենատը Ադրբեջանի դեմ սանկցիաներ կիրառեց, այդ ամեն ինչը ընդունվեց Ֆրանսիայի Սենատում 200 կողմ 1 դեմ քվեարկության արդյունքում։ Ֆրանսիայի Սենատը որոշեց, որ իրենք Ադրբեջանի դեմ սանկցիաներ կիրառելու բանաձև են ընդունում, և երկրի իշխանությունները, այսինքն Ֆրանսիայի իշխանությունները, պետք է սկսեն Ադրբեջանի դեմ սանկցիաներ կիրառեն, և Սենատը նաև կոչ է անում Ադրբեջանին, որ Ադրբեջանի զորքերը դուրս շպրտի Հայաստանի Հանրապետության տարածքից, այսինքն եկել են եվրոպացիները, դիտորդները, տեսել են ինչա կատարվում, որոշ տեղ
ադրբեջանցները հետ են քաշվել, բայց մեծամասնությամբ ադրբեջանցները այսօր էլ գտնվում են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում։ Այս հարցը չի լուծվել, եւ այս հարցը կլուծվի միայն այն ժամանակ, երբ ինչ որ գերտերություն որոշի, որ իսկական խաղաղության համար պետքա դրվի ճշմարտությունը, որ այս իմ տարածքն է, այս քո տարածքն է, այս քեզ, այս ինձ, վերջացավ թշնամանքը, վերջացավ ատելությունն ու պատերազմը, բայց արի ու տես ոչ մի պետություն պատրաստ չի ինքը դրան գնա, եւ դրա համար էլ այսօր Ադրբեջանը բավականաշատ ագրեսիվ գործողություններ է իրականացնում Հայաստանի Հանրապետության դեմ։ Ադրբեջանի դեմ ոչ մի պետություն չի կարողանում խոսալ։ Ադրբեջանի նախագահի ելույթը, որը վերաբերվում էր եվրոպացիներին, ինքը ելույթ է ունենում, իբր թե պաշտպանում է Էրդողանին, Էրդողանը կողքը նստած, Ալիևը խոսում է լրատվամիջոցների առջև եւ տեսախցիկների դիմաց ասում է հետեւյալը. «Այդ եվրոպացիները, որոնք իրենց դրել են չգիտես ինչի տեղ, նրանք շուտով կստանան իրենց պատասխանը»։ Եվ Ալիևը այսպես սպառնալիքներ է հնչեցնում եվրոպացիների հասցեին ուղված, մոռանալով, որ երկու քայլ կանեն կտերորեն ամբողջ Թուրքիան ու Ադրբեջանը։ Այդ եվրամիությունը այնքան կա, որ 60 տարի Թուրքիան շամպես ընկած է եվրամիության հետևից, որ թույլ տան մտնի եվրամիության կազմ։ Բայց եթե եվրամիությունը այդքան վատն է, այդքան դուք թքած ունեք իրենց վրա, Թուրքիան ի՞նչ գործ ունի 60 տարի շան նման Թուրքիան աղաչում է։ Այսօր էլ Թուրքիային ասում են չէ, Ուկրաինային ասում են այո, դրա համար Թուրքիան նեղվել է, Թուրքիան չի կարողանում ուղիղ խոսալ, Ալիևը կարողանում է խոսալ, որովհետև Ալիևի ուղեղը հանած է, եւ Ալիևը ինքը սպառնալիքներով եւ նմանատիպ այլ ելույթներ ունենալով վերջին շրջանում կոփվել է եւ կարողանում է ինքը այդ ամեն ինչը շատ լավ կազմակերպել, որովհետև ինքը արդեն դարձել է այդ մարդը, Ադրբեջանի նախագահի պահվածքը բավականին դատապարտելի է, դրա համար էլ Ֆրանսիան դրեց ու ասեց, թե ով ով է այդ եվրամիությանն էս սպառնում, դե արի ստացիր եվրամիությունը, հեսա քո գլուխը կպոկի իր տեղից։ Ադրբեջանի նախագահը Ղարաբաղյան պատերազմում պատահական հաղթանակ ունենալով, այդ պատահական հաղթանակն էլ կարելի է ասել միտեղ նաև պլանավորած էր, որովհետև այնպես չէր, որ Ղարաբաղի հարցը ձեռքեր տալիս բոլորին, ոչ մեկին ձեռք չի տվել։ Ռուսաստանը տվել էր խոստումներ հարցը կարգավորելու, Հայաստանի իշխանությունները հոխվել են, հարցը Ռուսաստանի սրտով չի գնացել, Ռուսաստանը ասել է հետևյալը, մտեք, ինչ ուզում եք արեք։ Ռուսաստանի Դաշնությունը ինքը ցանկացել է հարցի կարգավորում, բայց հարցի կարգավորումը եթե չի եղել Ռուսաստանի սրտով, այսինքն հետևաբար նաև բանակցություններ չեն եղել, ինքը ասել է լավ, չկա բանակցային ճանապարհով հարցի լուծում, կլինի հարցի լուծում ռազմական ճանապարհով։ Այսօր նույն հարցի լուծումը Ռուսաստանը փնտրում է Ուկրաինայի դեմ պատերազմ